Ընդհանրապես դուք էլ գիտեք, դուք էլ եւ շատերը, ես ինքս էլ այդ ճանապարով երևի հարյուրավոր անգամներ անցել եմ։ Կիրանցից ոսկեպար բաղանից այդ ճանապարով հարյուր անգամ անցել եմ, բայց հետաքրքիր է, որ բաներ կա, որ հարյուր անգամ անցնում ես, չես նկատում, եւ 101-րդ անգամ անցնելիս հետո ես միայն նկատում։ Ես օրինակ ես վերջին այցի ժամանակ նկատեցի մի բան, որ նախկինում չէի նկատել։ Օրինակ Գիրանց գյուղից հետո մինչև Բաղանիս դա միջպետական ճանապար է, ճանապարին ոչ մի խանութ, ոչ մի ռեստորան, ոչ մի սրճարան, ոչ մի հյուրատուն չկա, ոչ մի, դա միջպետական ճանապար է։ Սա ինչի համար եմ և ինչի համար ես մտածեցի այս փաստի մասին, որովհետև նաև սոցիալական ցանցերը, ընդդիմադիր գործընկերների որոշ մեկնաբանություններ կարդալով, ես այդ զգացողությունը ունեի, որ փորձ արվում ներկայացնել, որ ահա տեսեք ամեն ինչ ինչքան լավ էր, և այս իշխանությունը եկել է ուզում է ամեն ինչ դարձնի վատ։ Ես հարց եմ տալիս Գիրանցից միջով Բաղանից, միջպետական ճանապարհի վրա, ինչի ոչ մի հատ խանութ չկա, ոչ մի հատ, ոչ մի հատ ռեստորան չկա, ոչ մի հատ հյուրատուն չկա, որովհետև այն պրոբլեմը, դա կար մի բացատրություն ունենա, որ այն պրոբլեմը, որ մենք այսօր քննարկում ենք, այդ մարդիկ այդ պրոբլեմը գիտեն անկախ նրանից, ով դրա մասին բարձր խոսում է և ով դրա մասին բարձր չի խոսում։ Միշտ իմացել են և գիտեն։ Եվ ընդ որում, այս հատվածով ընդեղ բանավեճ չկար, բանավեճը ուրիշ բանի շուրջ էր, թե հաջորդ քայլերը ինչ տրամաբանությամբ պետք է իրագործել։ Եվ ես էլ իմ արձագանքն էլ եղել է, որ մենք ձեզ լսեցինք և ամեն ինչ կանենք, որ հենց ձեր ասած տրամաբանությամբ առաջնորդվենք, բայց պետք է նաև իմանանք, որ դա միայն մեր որոշումով չի, հակառակ դեպքում հենց հիմա այդ որոշումը ես կկայացնի։ Да ты что, сукин сын, самозванец казённой земли разбазариваешь? Так никаких властей не напасёшься.